Պարոն Շահրամյան, Կամո Վարդանյանը կար ադրբեջանցիների ներկայացրած ցուցակում, երեկ ձեր փաստաբանն է այս թեմայով խոսել։ Կար ցուցակում Կամո Վարդանյանը ադրբեջանցիների ներկայացրած 2022 թվականին եմ ասում խոսքը։ Ես տեղյակ եմ, երեկ փաստաբան Ռոման Երիցյանը որոշակի տեղեկություններ է ներկայացրել, տրամադրել հանրությանը կապված գերեվարված անձանց հետ, որը շատ մոտ է իրականությանը, եւ այո, Կամո Վարդանյանը եւս կար այդ նախնական ցուցակում, որը ադրբեջանական կողմը մեզ ներկայացրել է որպես պահանջ այդ ճանապարհը բացելու եւ բնակչության տեղափոխման, դուրս բերման գործընթացը կազմակերպելու համար, եւ այո, այդ մարդիկ տեղյակ էին, որ Ադրբեջանը ունի նման որոշում, եւ մնացել են եւ ապահովել են անվտանգ բնակչության դուրսբերման գործընթացը։